Լրագրողները ահազանգ են ստացել, որ Կուրթան համայնքի ղեկավարը գյուղի բնակիչներին ստիպում է իր ուզած ձևով քվեարկել։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը մեկնաբանել է այս տեղեկությունը, նշելով, որ նման բան չկա։ Իմ ունեցած տեղեկատվության համաձայն Կուրթան համայնքում ընդամենը մի միջադեպ է գրանցվել, դա ես կասեի նույնիսկ միջադեպ չի, տարեցկին փորձել է իբր հանձնաժողովի անդամներին հարցնել, թե արդյոք կարող է ամուսնու փոխարեն քվեարկել, իհարկե մերժել են, կինը մի փոքր նեղվել է, որ ամուսինը հիվանդ է, ուզում է իր փոխարեն ընտրի։ Լոռու մարզում ժամը 18-ի դրությամբ մասնակցության ցուցանիշը չի գերազանցում 40%-ը, բայց օրվա ավարտին քվեարկողների ակտիվություն է նկատվում տեղամասերում։ Հանձնաժողովների նախագահները սա պայմանավորում են նրանով, որ ովքեր չեն հասցրել կատարել իրենց քաղաքացիական պարտքը, շտապում են քվեարկության տեղամասեր։ Ժամը 17:00-ի դրությամբ ընտրել են 23 880 ընտրող, կազմում է 35,75%։ Բողոքներ չենք ստացել մենք։ Մարզում գործող 4 տարածքային հանձնաժողովների ղեկավարները վստահեցնում են, որ մինչև ժամը 18-ը խախտումներ չեն գրանցվել, իսկ ծագած խնդիրները լուծվել են, դրանք ազդեցություն չեն ունենա քվեարկության արդյունքների վրա։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Ժամը լրատվական։